Հաջարաբեթի խենց սպինները մեկնարկել են։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24 TV-ի եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է ՀՀԿ փոխնախագահ Հարմեն Աշոտյանը, բարև ձեզ, պարոն Աշոտյան։ Պարոն Աշոտյան, ապրիլյան քարոյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով է առաջիկայում ստեղծվելու։ Ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանն ասել էր, որ դրա հիմնական նպատակն է բացահայտել բոլոր այն կոռուպցիոն դրսևորումները, որոնք խոչընդոտել են բանակի զարգացմանը եւ ի վերջո հանգեցնել պատերազմի ժամանակ մարդկային ու տարածքային կորուստների։ Դեմ չեք, որպեսզի այդպիսի հանձնաժողով ստեղծվի եւ քարորիայի այդ հանգամանքները ստուգվի։ Այդ նախաձեռնությունը ինձ մեծ համար բացառապես քաղաքական է։ Նիկոլ Փաշինյանը սովոր է մարդկանց արյան վրա, զոհերի վրա քաղաքական գործունեություն ծավալել, այդպես էլ մարտի 1-ի դեպքում եւ այսօր շարունակում է իշ քաղաքական ծրագիրը շարկելով մարտի 1-ի զոհերի հիշատակը, հիմա երկրորդ արարն է, արյան վրա երկրորդ արարն է, ապրիլյան պատերազմի հետ կապված քաղաքական զարգացումներ ապահովելու արարն է։ Նաև կարծում եմ նպատակ ունեն շեղելու մարդկան ժողովրդի ուշադրությունը սոցիալ-տնտեսական բազմաթիվ խնդիրներից, որովհետև նման շոուները պարբերաբար տեղի են ունենում մեր երկրում։ Զարմանալի է, որ այդ նախաձեռնությամբ վարչապետը հանդես է գալիս իր պաշտոնավարումից 1 տարի հետո։ Սա նույնպես վկայում է այն մասին, որ պահը, այսպես ասած, պատահական չի ընտրված։ Իր վնասակարությամբ այս նախաձեռնությունը դժվար է գերագնահատել, որովհետև, տեսեք, նման գործունեությունը բնականաբար վնաս է տալու բանակի մարտական ոգուն։ Հաջորդ Աստված մի արած, հաջորդ պատերազմի ժամանակ ոչ մի հրամանատար այլևս պատասխանատվություն վերցնելու խնդիրը իր համար միանշանակ չի լուծելու։ Նման նախաձեռնությունները պարալիզացնելու են, կաթվածահարելու են հրամանատարական կազմը ցանկացած հաջորդ մարտական գործողությունների ժամանակ, եւ կույր է պետք լինել, որ սա չնկատի։ Մյուս վտանգավորությունը նաեւ, որ այսպիսի անզգույշ, հանցավոր անզգույշ եւ անմիտ ելույթներով ջուրը լցվել Ադրբեջանի ջրաղացին, մենք ապրիլյան պատերազմ հաղթել ենք շնորհիվ մեր տողաների, թափված արյան, կորսված կյանքերի, հասարակության միախմբվածության, եւ դնել այդ համազգային միասնականության ու ամերաշխության օրերը և փորձել քրեականացնել այդ օրերը։ Իհարկե, եթե եղել են խախտումներ, եթե կապացուցվեն ինչ-որ խնդիրներ, այդ խնդիրները պետք է լուծումներ ստանան, բայց արդեն ադրբեջանական մամուլը ողողված է հետևյալ վերնագրերով, կարող եք մտնել եւ նայել։ Հայաստանն ընդունեց, որ պարտվել է ապրիլյան պատերազմում, այսպիսին են գլխագրերը, այսպիսին են վերնագրերը, Հայաստանն ընդունեց, որ եւ այլն, այսինքն այս ելույթները եւ Արցախում դավադիր պատերազմի, այսպես ասած, եւ ապրիլյան պատերազմի հետ կապված նմանատիպ թեզերը հսկայական զարկ են տվել Ադրբեջանում հակահայկական ռոպագանդայի նոր ворակի, եւ մեր դեմը, երկրի դեմը, կառավարության ու ազգային ժողովի դեմ ադրբեջանցիք այս սպնդումները դեռ շատ են դնելու։ Մեզ համար նաեւ տարակուսելի է, որ Դավիթ Տոնոյանը, որին շատ հարգում եմ որպես պետական գործիչ եւ որը եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ ապրիլյան օրերին, պատերազմի օրերին, Նիկոլ Փաշինյանի կողմից, եթե նա իրոք հավատում է ու ինչ խոսում է, նշանակվեց պաշտպանության նախարար։ Ինչպես սա կբացատրեք։ Ես ուրիշ առաջարկություն ունեմ։ Օրինակ, զավեշտալի է, չէ՞, որ բանակում չծառայած մեկը փորձում է քաղաքական շահարկումների ենթարկել, բանակային կյանքին իրենց կյանքը նվիրած մարդկանց կենսագրությունն ու գործունեությունները, եւ ես առաջարկում եմ ստեղծել ազգային ժողովում քննիչ, այսպես հանձնաժողով, վեթինգի ենթարկել նախորդ իշխանության եւ այս իշխանության չծառայած պաշտոնյաներին, նախարարներին եւ պատգամավորներին, բոլորին թո հերթով զննեն, թո սկսեն ինձանից,
բայց երկրորդը պետք է լինի Նիկոլը, բացահայտեն հասարակության համար, ինչ հիմքով է այս կամ այն նախկին և ներկա պաշտոնյան խուսափել բանակից։ Ես պահանջում եմ սա, որովհետև չի կարող իմ երկրում տեղի ունեցող գործընթացները անկախ իրենց քաղաքական փաթեթավորումից վնասեն իմ երկրի, մեր երկրի անվտանգության ու իմիջի։ Պարոն Աշոտյան, բայց տեսեք, ապրիլյան քառորյա պատերազմից հետո ոչ թե ներկա իշխանությունները, ոչ միայն ներկա իշխանություններն էին խոսում խնդիրների մասին, այլև նախկին իշխանությունների որոշ ներկայացուցիչներ, նույն այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանն էր ասում, որ պետք է հասկանալ, ինչպես ստացվեց, կարող են արդյոք ինչպես ստացվեց, որ մեր բանակը չասեմ թույլ, բայց այդ ժամանակ մենք ունեցանք 100 անձի կորուստ, մենք ունեցանք 800 հեկտարի կորուստ, ի վերջո ինչու էր մեր բանակը կրվում 80-ականների զենքերով, այսինքն կային հարցեր, օդում կախված հարցեր, որոնց պատասխանները պետք է հնչեին։ Հիմա եթե ստեղծվի այս քննիչ հանձնաժողովը եւ չլինի պարզապես քաղաքական նկատառումներից ելնելով, ինչպես նշում եք կամ մտածում եք, որ հենց դրա համար է ստեղծվում, այս հարցերի պատասխանները կարող են բացահայտվել, կարող են ստանալ։ Նախորդ իշխանությունները, այո, դասեր ապրիլյան պատերազմից քաղել են։ Ահա առաջինը, մեղադրել որևէ պետությանը, որ իր դեմ մյուս ամբարո պետությունը պատերազմ է հրահարել, աբսուրդ է։ Հա, աբսուրդ է մեղադրել հարցակմանը ենթարկա կողմին, որ իրեն իր վրա հարցակվել են։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ եթե այդ քնիչ հանձնաժողովը ստեղծվի, ապա պարտավոր է կանչել եւ ուղիղ եթերում հարցակնել Նիկոլ Փաշինյանին, թե ինչ ի նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը, երբ ասում էր, որ ապրիլյան պատերազմի հետևում կանգնած է Ռուսաստանը, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանին Եվրասիական տնտեսական միություն մտցնելու մասին էր։ Հասարակությունը ուզում է հասկանալ, այդ իրավիճակը փոխվել ասել անցնել առաջ չի լինում այլևս։ Ամեն մեկը իր խոսքի եւ գործի համար պետք է պատասխանատվություն կրի։ Ապրիլյան պատերազմից հետո մեր բանակը նոր թափով մոդիֆիկացվեց, դուք լավ գիտեք, գիշերային տեսողական սարքերից մինչև ամրացման բազմաթիվ այլ աշխատանքներ։ Աշխատանքից ազատվեցին մարդիկ, պատասխանատուներ, որոնք այս նոր իշխանության օրոք ստացան ավելի բարձրաստիճան պաշտոններ, օրինակ հետախուզության ղեկավարը, նախկին ղեկավարը դարձավ Նիկոլ Փաշինյանի խորհրդականը։ Կարելի է կռահել, որ Ռոբերտ Քոչյանի դեմ տված նաև իր ցուցմունքի համար դա պարգևը վճար էր յուրաքանչյուրը։ Եվ Փաշինյանն էլ ասում էր, որ հետախուզության տվյալներ եղել են իրականում, պարզապես դրանք ինչ-ինչ պատճառներով։ Փաշինյանն ասում էր նաև, որ Ղարաբաղյան հարցով այնպիսի փաստաթղթեր կհրապարակի, որ ես հոգեբանի կարիք ունենամ, պարզվում է կյանքը ցույց է տալիս, որ ինքը ունի հոգեբանական ծառայության եւ միջամտության լուրջ կարիք, այսինքն Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին վերաբերել չափազանց լրջությամբ որպես աքսիոմատիկ ճշմարիտ պնդումներ արդեն զավեշտալի է, արդեն ծիծաղել է։ Նորից կրկնեմ, որ բանակում եղած խնդիրները գոյություն են նաեւ այսօր, հա, եթե Նիկոլ Փաշինյանը մի տարի տրուսիկ մայկից է խոսում, կներեք, վարչապետի բառապաշարն է իմը, չէ, ապա ակնհայտ է, որ նա չի կարողանում դա լուծել։ Եթե ասում եք 80-ականների զենք, այն ինքսու 30 ինքնաթիռները, որոնք որ ձեռք է բերել այս նոր կառավարությունը, ձեռք է բերում այս նոր կառավարությունը, իրականում մոդիֆիկացիան չէ, բազային մոդելը նույն 80-ականների, 90-ականների մոդելն է, դա զավեշտալի է, երբ որ նման պնդումները արվում են կոնտեքստից դուրս։ Ապրիլյան բուն ապրիլյան քառորյա պատերազմին, եթե չեմ սխալվում, մենք տվել ենք 75-76 զոհ, մնացած զոհերը եղել են նաև, այսպես ասած, հետ պատերազմի հասարացումների ժամանակ, եւ պատերազմ առանց զոհերի ցավոք գոյություն չունի։ Հենց դրա մեջ է պատերազմը։ Դեպի նախկին իշխանության կողմ են ուզում։ Միանշանակ նա մի տարի փնտրում է ինչ որ, այսպես ասած, գործ արկելու հնարավորություններ Սերժ Սարգսյանի վրա, հիմա նաև Բակո Սահակյանի վրա ստամենայինի, և տեսնում է, որ ոչ մի գործով չի կարում այդ մարդկանց գլխին սարքի, հիմա փորձում է մանրել ապրիլյան պատերազմը, հարցականի տակ դնել մեր տղաների սխրանքները, հարցականի տակ դնել Հայաստանի և Արցախի տարած հաղթանակը։ Նման քննությունները, եթե պետք է տեղի ունենան, դուք ասում եք, պապե, չի քննել, դա թող քննեն, թող գաղտնի ռեժիմով, փակ ռեժիմով, որովհետև դրանք ազգային անվտանգությանը առնչվող բազմաթիվ հարցեր են պարունակում, բազմաթիվ հարցեր են պարունակում։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը գնում է այդ ճանապարով,
որ այլևս չի լինելու սահման գաղտնի անվտանգային եւ հրապարակային գործունեության միջեւ, ես երկրորդ պահանջն եմ դնում այդ դեպքում։ Եկեք միասին բոլորս պահանջենք, որ սրանից հետո Ալիևի հետ ցանկացած շփում հերարցակվի ուղիղ եթերում։ Ցանկացած վերելակում կլինի, ռեստորանում կլինի, բանակցությունների սրահում կլինի, ցանկացած շփում ինքը պետք է հերարցակի, եթե իրոք կարծում է, որ չկան հարցեր, որոնք որոշակի փուլում պետք է լինեն գաղտնի փակ ձևաչափերում քննարկվող հարցը։ Պարոն Աշոտյան, դատական համակարգի փոփոխություններին անդրադառնալիս վարչապետը նաև իր ելույթի երկրորդ հատվածում անդրադարձավ Արցախի եւ Հայաստանի հարաբերություններին, մասնավորապես հետեւյալ միտքը արտաբերեց, մեջբերում եմ. Որոշ պաշտոնյաներ գործադրում են իրենց կոռուպցիոն կապերը Արցախում Հայաստանի կառավարությանը եւ անձամբ իր դեմ ստահոտ քարոշչություն իրականացնելու համար, եւ դեռևս նախորդ տարվանից խորհրդարանական ընտրությունների քարոզարշավին ասել են, որ այս ամենը վերածվելով դրատակ տեսնում եմ ընդհուպ դավադիր պատերազմ հրահրելու, անգամ որոշ տարածքներ հանձնելու եւ տեղի ունեցած պատասխանատվությունը իր կառավարության վրա դնելու հերահաշ նպատակ, եւ ասել է, որ ինքը որպես Արցախի անվտանգության երաշխավոր, Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի անվտանգության երաշխավոր եւ ինքը որպես զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար ձեռնարկելու է ամենակոշտ միջոցները այդ դավադիր մտադրությունները արմատախիլ անելու համար։ Ինձ հետաքրքիր է հետեւյալը. կա արդյոք որևէ քաղաքական ուժ, որ պետական շահը կարող է ստորադասել իր քաղաքական հետագա ապագայի համար, թե Հայաստանում, թե Արցախում։ Եթե այդպիսի ուժ կա, ապա մեր աչքի առջև այդ ուժը ձևավորում է իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ իրեն սատարող քաղաքական շրջանակների, եթե այդպիսի ուժ կա, որովհետեւ այն գործունեությունը, որ ծավալում է Նիկոլ Փաշինյանը, հատկապես Արցախի հետ կապված, մենք քիչ առաջ խոսեցինք նաեւ, եւ այս հայտարարությունը, պարզապես հրեշավոր է իր անբարոյականությամբ մի քանի պատճառներով, որ մեղադրել Արցախը ազատագրած մարդկանց տարածքներ հանձնելու մեջ առնվազն պետք է ունենալ հիվանդագին երևակայություն։ Բանաշտը, բայց չգիտենք ում է մեղադրում նա։ Ակնհայտ է, չէ՞, տեքստից։ Տեքստից ակնհայտ է, Արցախյան շրջանակներ։ Երկրորդը, եթե վարչապետը իր տեղում է, մի տարի է ինքը վարչապետ է, իր տակն է ԱԾ-ն, ոստիկանությունը, ուժային մնացալ բոլոր կառույցները, նա երրորդ անգամ խոսում է պետական դավաճանության սպառնալիքի մասին, մի անգամ խոսեց ընտրարշավում Գորիսում, եթե չեմ սխալվում, մի անգամ խոսեց Իրանում իր այցի ժամանակ, սա երրորդ անգամ է, դու ի՞նչ վարչապետ ես, եթե մի տարի ասում ես պետական դավաճաններ կան ու չես կարում այդ մարդկանց բռնել։ Եթե այդ դավաճանները կան, ուրեմն երիցս ամենախորը հայոյանքը այդ մարդկանց հասցեին, բայց եթե այդ մարդիկ գոյություն չունեն եւ դա ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի կամ հիվանդագին երևակայության կամ քաղաքական շահարկման ծրագրի շրջանակներում է, ապա երիցս ամոթ այդ ղեկավարին, որը կարող է նման կերպով շահարկել նման կարևորագույն խնդիրներ, եւ սա հերթական կներեք բառը չեմ գտնում, որ շատ կոպիտ չհնչի, կարճամտության, քաղաքական անգրագիտության հայտարարություն է, որովհետեւ արդեն այս հայտարարությունը ադրբեջանական կողմը եւ քաղաքական եւ տեղեկատվական դաշտերում շրջանառում է, որպես իր կողմից նախաձեռնվող, իսկ բոլորը տեսնում են, որ Ադրբեջանը շարունակում է զինվել, զորավարժություններ է անում, սպառնալիքներ է հնչեցնում, Ադրբեջանը այս հայտարարությունը օգտագործելու է որպես քող հերթական ռազմական գործողություններ վերսկսելու համար, մեղադրելով նախապես հայկական կողմերին։ Ստացվում է հրեշավոր կոնսենսուս Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարության միջև, որ եթե պատերազմ լինի, մեղավոր Արցախն է։ Դուք հո հիվանդ չեք, կներեք պորտկմանս համար։ Ո՞նց կարելի է նման կարճամիտ անգրագետ քաղաքական կոզերներ տալ քո ոչ թե մրցակցին, այս դեպքում քո թշնամուն։ Ո՞նց կարելի է այդպիսի բաներ անել։ Եթե կան այդ մարդիկ, բռնի պատժի, եթե կան, չես կարում բռնել պատժել, ու դու քո տեղում չես, իսկ եթե չկան, իսկ դու նման բաներ ես խոսում, դու պատասխան ես տալու եւ իրավական եւ պատմության առջեւ։ Սա շատ պարզ է, կան բռնի պատժի, չես կարում բռնել պատժել, բայց իրանք կան, դու քո տեղում չես, գնա, իսկ եթե նրանք չկան, իսկ դու ընդհանրապես սուտ ես խոսում ազգային ու պետական շահերի հաշվին
քո քաղաքական իմունիտետն ես այսպես ասած ապահովում, ուրեմն դու պատասխան ես տալու հայ ժողովրդի առջև եւ պետության առջև եւ օրենքի առջև։ Ժամանակին այդ պատասխանները կան։ Մինսկի համանախագահող երկրների արձագանքը ինչպեսին պետք է լինի այս հայտարարությանը։ Նացիոնալ նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստան ինչպես են արձագանքում։ Կոնկրետ այս հայտարարության հետ կապված արձագանք միասնական չկա, բայց ակնհայտ է, որ քաղաքական վերլուծաբանները մարտիկ ովքեր փորձագետ են, խելք իմացություն եւ գիտելիք ունեն տարածաշրջանի մասին, այս հայտարարությունը մեծ տարակուսանքով, դիվանագիտորեն ասեմ, մեծ տարակուսանքով են ընդունել։ Շատ դիվանագիտորեն ես ասացի, որովհետև չի եղել Հայաստանում որևէ իշխանություն, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, մինչև Նիկոլ Փաշինյան, որը նման տեսակի մի օրվա մեջ ու կամ երբևէ նման քարոշչական հակապետական հայտարարություններ անի եւ ադրբեջանցիների նույն օրը երկու կոզեր տա։ Չի, ընդհանրապես մեր ղեկավարները նման բաներ չեն արել։ Նիկոլ Փաշինյանը առաջին հայ նորագույն պատմության մեջ առաջին ղեկավարն է Հայաստանի, որ չի հասկանում երևի ինչ է խոսում, կամ երկրորդ տարբերակ Արգելյանը հասկանալով է խոսում։ Այդ դեպքում նա շատ ավելի մեծ վնաս է տալիս եւ Արցախի եւ Հայաստանի անվտանգությանը։ Եվ այս հայտարարությունից ես հասկանում եմ, որ երբ որ ասում են ես որպես գերագույն գլխավոր, մենք չունենք փաստացի Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Հիշեցնեմ ձեզ ավելի, այսպես ասած, ապացուցելու համար, թե ինչ եմ ասում, ականջներ ունեցողը կլսի, ասում աչքեր ունեցողը կտեսնի։ Երբ որ Նիկոլ Փաշինյանի իր ասուլիսի 100 օրվա, 1 տարվա պաշտոնավարման ասուլիսի ժամանակ հարցրեցին, իսկ ո՞րն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, հիշում եք իր պատասխանը։ Նա ասաց, Հայաստանի անվտանգության լավագույն երաշխավորը Հայաստանի դրական իմիջն է աշխարհում։ Բանակ չկա, բանակը երաշխավոր չի, զինվոր, տնտեսություն, մշակույթ, ոչ մի բան չկա։ Կա իր փչած, այսպես կոչված դրական իմիջը, որը պայթեց հենց իր այս հայտարարությունների համատեքստում, որովհետև այս 3 օրվա ընթացքում միջազգային մամուլը, BBC, Euronews, Euroactive, Reuters եւ այլն այնպիսի բացասական գլխագրերով եւ բովանդակությամբ են անդրադարձել դատարանները գրոհելու Նիկոլ Փաշինյանի կոչին, որ այս 1 տարվա ընթացքում Հայաստանը երբեք այսքան բացասական չի ներկայացվել միջազգային լրահոսում, որքան այս մի նախաձեռնության պատճառով։ Առաջին անգամ է 1 տարվա ընթացքում առաջին դեպքն է, երբ որ ողջ լրատվական դաշտը համաշխարհային առաջատար ԶԼՄ-ները, հատկապես եվրոպական, շատ բացասական արձագանք են տվել։ Շատ բացասական արձագանք։ Եթե բայց 100 փաստի մեջ արտաքին քաղաքականության ձեռբերումների մասին չխոսվեց, դա ինչով էր պայմանավորված, չի եղել, չենք ունեցել արձանագրում։ Արտաքին քաղաքականության մասին մի երկու բան փորձեց ասել, որ այնքան ակնհայտ են այն մարդկանց համար, ովքեր հասկանում են, տեսնում են, վերլուծելու կարողություն ունեն, որ արտաքին քաղաքականությունը մեզ մոտ ավելի արագ է կոլապսի ենթարկվում, քան ներքինը։ Արտաքինի մասը նաև անվտանգությունը, եւ մենք քիչ առաջ դրա մասին ձեզ հետ խոսեցինք։ Հապկում տեղի ունեցող զարգացումները, տեսեք, իշխանական քարոզիչները մեր մարդկանց, մեր ժողովրդին դրել են, ու մեղմ ասեմ, միամիտ եւ անհասկացող մարդկանց տեղ։ Ասում են, Հայաստանը պահեց իր դիրքերը, իր խոսքը պահեց եւ Բելարուսի ներկայացուցիչը կնշանակվի ՀԱՊ գլխավոր քարտուղար 2020 թվականի հունվարի 1-ից։ Տղեք, ում եք խափում։ Դուք չեք ամաչում։ Ժողովրդին ում տեղ եք դրել։ Այն Հայաստան անցյալ տարի կորցրեց ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնը ձեր պատճառով, այն գործի պատճառով, որը տեսնում եք, թե ինչ մեր աչքի առջև ոնց է փլուզվում, հա, մարտի 1-ի գործը։ Այդ պատճառով դուք մի տարի կորցրել եք մեր հայ, մեր երկրի կվոտան։ Այս 1 տարին, սիրելի ժողովուրդ, այդ կազմակերպությունը ղեկավարել է Ռուսաստանի ներկայացուցիչը, իսկ հետո փոխանցելու է Բելարուսի ներկայացուցին։ Հիմա կասեք, մեզ համար, որպես հայերիս, հայաստանցիներիս, ի՞նչ տարբերություն կա, եթե մեկը Հայաստանինը չի այլևս այդ պաշտոնը, Նիկոլի պատճառով Հայաստանինը չի, ում է հանձնվել, ռուսներին թե բելարուսներին, ում եք խափում դուք, ի՞նչ եք փորձում հաղթական դեմքով օդ ճոճելով, ասում եմ, ճաշից հետո մանանեխ եք բերում, որ ում ինչ անեք։ Եվ
Սա ընդհանրապես մի ուղղություն է։ Երեք հայկական ժամանակը Նիկոլ Փաշինյանին պատկանող թերթը, որտեղ միաժամանակ գրում է առ այսօր իմ ունեցած տեղեկություններով եւ ինքը եւ իր կինը Տիկին Աննա Հակոբյանը, երեք հետաքրքիր խմբագրական էր հրապարակել, որտեղ խոստովանում է հայկական ժամանակը, խոստովանում է, որ ռուսների հետ հարաբերությունները չեն ստացվում, Ռուսաստանն ունի անվստահություն, խոստովանում է, որ այսպես կոչված սորոսականները իրանց ժամանակին օգնել են իշխանապողություն կամ հեղափոխություն իրենց բարերով ասած անելու, իսկ հիմա հիասթափված են, հա, այդ խոստովանությունները արդեն հայկական ժամանակի էջերին են, արդեն հայկական ժամանակի էջերին են, եթե սրան գումարենք նաև այն հանգամանքը, արգելի Աննա, դուք տեսնում եք ինչ է կատարվում Իրանի շուրջը, ԱՄՆ Իրան ռազմական քաղաքական լարվածության աստիճանը աննախադեպ է, վերջին 10-15 տարիների ընթացքում 20 անգամ չի եղել նման բան։ Եվ երբ որ մեր երկրի անմիջական հարևանի շուրջ ծավալվող գլոբալ լրջագույն մարտահրավերներ են տեղի ունենում, որոնք հղի են անկանխատեսելի հետևանքներով, ընդհուպ ռազմական որոշակի գործողություններով, հա, որտեղ գերտերությունները բախվում են հենց մեր աչքի տակ, մեր երկրի ղեկավարությունը փոխանակ հասարակությանը միախմբի, բանակ ամրապնդի, համերաշխություն ստեղծի երկրում, գործով զբաղվի, որ մենք պատրաստ լինենք, եթե Աստված մի արածի Իրանի շուրջ ռազմական գործողություններ սկսվեն, Հայաստանը ոտի տակ չընկնի ու չմնանք այդ հսկայական շենքի փլուզման տակ, հնարավոր։ Մանավանդ Մամեդիարովն էլ ակնարկեց, որ սահման կարող է փակվել, Նիկոլ Փաշինյանը ԱԺ-ում մի քանի ամիս առաջ դրա մասին խոսեց, հիշում եք։ Այսինքն դուք հասկանում եք, ինչ է կատարվում մեր շուրջը։ Դուք հասկանում եք, որ Հայաստանի դրսում, Հայաստանի անմիջական հարևանությամբ տեղի ունեցող process-ները սեր ու համերաշխություն չեն ճանաչում։ Եվ մեծ է հավանականությունը, որ Իրանի շուրջ սրված սցենարի դեպքում, ռազմական գործողությունների սցենարի դեպքում Ադրբեջանը, որ կարող է որոշել առիթից օգտվել եւ քանի աշխարհը տարված է, այսպես ասած, Իրանով, հարձակում անել Արցախի եւ Հայաստանի վրա, այդ սցենարը շատ հավանական է, Իրանում ցանկացած սրացում մի քանի ուղություններով Հայաստանին կարող է պարզապես սրբել տանել եւ գլոբալ պատերազմի, ռեգիոնալ պատերազմի տեսակետից եւ նախ եւ առաջ Ադրբեջանին տալով հնարավորություն, քանի աշխարհի գլուխը խառն է Իրանով, առիթից օգտվել եւ իրենց հարցերը փորձել ռազմական ճանապարհով լուծել Արցախում եւ Հայաստանում։ Մարդ չկա այդ կառավարությունում, որ գոնե այսքանը հասկանա։ Այսքանը հասկանա եւ հասկանա, որ իր որդեգրած քաղաքականությունը իրականում վնաս է տալիս, վնաս է տալիս։ Իր հակակոռուպցիոն պայքարը սուտ է, իր անվտանգության երաշխավոր լինելը սուտ է։ Եվ չգիտեմ ոնց անենք, որ Նիկոլ Փաշինյանը սթափվի, ոնց անենք, որ Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ ինքը այլևս երկրի գործադիր իշխանության ղեկավարն է, ամենաուժեղ պաշտոնը զբաղեցնող եւ այս պահին դեռ ամենասիրված գործիչը, թեպետ սրընթաց իջնում է ռեյտինգը։ Բարի, գալով որվա թեմային, այն է դատական համակարգում բարեփոխումները, Լենա Նազարյանը, ազգային ժողովի փոխնախագահը, ասել էր, որ բազմաթիվ փաստեր վկայում են այն բանի մասին եւ ողջամիտ կասկած են հարցում, որ դատարանները այսօր անկախ չեն, եւ նաեւ ասել էր, որ դատարանների ու դատավորների անկախությունը երաշխավորող բարձրագույն դատական խորհրդի նախագահը, իդեմս Գագիկ Հարությունյանը, չի կարող երաշխավորել դատական համակարգի անկախությունը, եւ ժամ առաջ հարկավոր է, որ նա հրաժարական տա։ Իդեպ նույնը ասում էին նաեւ սահմանադրական դատարանի նախագահ հանրապետական Հրաչ Թովմասյանի մասին։ Վարչապետը իր ելույթում ասել էր, որ մեկ տարվա ընթացքում կտրուկ միջամտությունների չի դիմել, հույս հայտնելով, որ դատական համակարգի, դատական իշխանության ներկայացուցիչները կփորձեն ադապտացվել իր ձևակերպմամբ նոր Հայաստանի կանոններին, բայց տեսնելով, որ դա հնարավոր չէ, արդեն իսկ դիմելու է վիրահատական միջամտությունների։ Ձեր կարծիքն եմ ուզում լսել, արդյոք նախորդ համակարգի այս կամ այն ներկայացուցիչը կարող էին աշխատել նոր Հայաստանի վարչապետի ձևակերպմամբ դրամաբանության մեջ։ Կոնկրետ Գագիկ Հարությունյանը, Հրաչ Թովմասյանը, Հրաչ Թովմասյանը հանրապետական չէ, օրենքը թույլ չի տալիս եւ ՀՀԿ-ից եկած կադրերից, այո։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանի կառավարության կեսը ՀՀԿ-ի օրոք փոխնախարարներ աշխատած մարդիկ են։ Ուղղակի կեսը։
թվարկեմ, կամ փոխնախարարներ, կամ այլ պաշտոններ զբաղեցնող. Ջանջուղազյան Ատոմը, Տիգրանը, Էկոնոմիկայի նախարար, Դավիթ Թոնոյան, Ֆելիքս Ցոլակյան, բնապահպանության նախարարը Էրիկ Գրիգորյան, կես էլի մարդիկ կան. Այսինքն, ինչ է նշանակում նոր Հայաստանը? Հայաստանը մեկն է, սահմանադրությունը մեկն է, և միջազգային մամուլի միջազգային շրջանակների անդիմադիր կուսակցությունների միասնական պորտքում այս հարցի շուրջ պետք է սառը ցնցուղ լինի Նիկոլ Փաշինյանի և իր մնացած թիմակիցների համար, որովհետև սա իրանց հոր դուքյանը չէ, սա իրանց ՀԿ-ն չէ, սա իրանց կուսակցական գրասենյակը չէ, սա Հայաստանն է և վերջ, և այդ տրամաբանությամբ, այսպես ասած, ցար ի բոկ տրամաբանությամբ աշխատելու հետևանքները մենք տեսնում ենք։ Ինչ իրավունք ունի Լենա Նազարյանը, Լենա Նազարյանը հայտարարություններ անի դատական իշխանության անկախության մասին, երբ որ ինքը ամբողջությամբ կախվածության մեջ է Նիկոլ Փաշինյանի ծանզամ, ինչպես մնացած գրեթե բոլոր 88 պատգամավորները։ Ում ինչ եք ասում, ում պրոֆեսիոնալ ունակություններն եք ուզում ստուգեք, իմ քայլական պատգամավորներ, մեկը լինի ձեր պրոֆեսիոնալ ունակությունները ստուգի, դուք ինչ քաղաքական գործիչներ, ձեր զգալի մասը, ձեր զգալի մասը ինչ պատգամավոր, դուք ինչ, բացի Նիկոլ Փաշինյանի կներեք ռյուկզակ հազ և կեպկա լինելուց այս ընթացքում, ինչ քաղաքական կարիերա եք արել դուք, ձեզանից մեծ մասը նորից կրկնեմ, մեջները կան մարդիկ, ում ես երկար տարիներ գիտեմ և գիտեմ իրենց քաղաքական անցյալը նույնպես, բայց ձեր մեծամասնությունը դատելու իրավունք ունի ընդհանրապես։ Այստեղ արդեն հարցը դատական իշխանության գալիս ենք սահմանադրականությանը, գալիս ենք սահմանադրությանը, սահմանադրությունը տալիս է լուծումներ, և բոլոր ԱՄՆ դեսպանատնից սկսած, ԵԽԽՎ, Եվրոպական Պարլամենտ, Եվրոպական Քաղաքական Ամենաուժեղ Կուսակցությունը, անգամ դեսպան Սվիտալսկին, բոլորն ասում են, ընկեր, սահմանադրություն ու միջազգային պարտավորություններ, ուզում ես փոխել, դա արա օրենքով, օրենքով։ Վեթինգը թույլ է տալու զտել դատական համակարգը։ Գիտեք, ես իրավաբան չեմ, եւ ի տարբերություն շատ-շատ մարդկանց, չեմ խոսում այն թեմաներից, որոնցից չեմ հասկանում, կամ չունեմ այնքան գիտելիք, որ ուրիշ մարդկանց համոզեմ, բայց այս դեպքում եւս ինձ համար ինչ կան, որ ես կարդացել եմ, իսկ ես շատ եմ կարդում, ես համոզվում եմ, որ երբ որ մեջբերում են ալբանական փորձը, ալբանական փորձը ուսումնասիրելով մենք տեսնում ենք, որ այդ փորձը չի աշխատում, եւ եթե ուզում եք վեթինգ անել, վեթինգը կամ մնացած բոլոր պրոցեսները չպետք է վհուկների ворս հիշեցնել, ուզում եք վեթինգ անել, ձեզանից սկսեք, ձեր կյանքը այս մեկ տարվա ընթացքում այսօրվա իշխանավորների կտրուկ բարելավվել է, Հայաստանում լավացել է միայն ձեր եւ Նիկոլ Փաշինյանի մերձակա շրջապատի կյանքը, ժողովրդինը չի լավացել, մենք պատմեք հասարակությանը, հա, այդ ապացուցեք, որ այս մեկ տարվա ընթացքում ձեր կյանքը լավացել է, որովհետեւ դուք ինչ որ օրինական ճանապարհով եք ձեր կյանքը լավացրել։ Այս մտնոլորդը Հայաստանում, բռնեմ նստսնեմ, հա, մտնոլորդը այլևս այստեղ է հասցրել մարդկանց, որովհետև այդ մտնոլորդը չի նպաստում ներդրումներին։ Տեսեք, երբ որ BBC-ում, Euronews-ում եւ այլ տեղերում պոտենցիալ բիզնեսմենը, լինի Ասիայից, Եվրոպայից թե Ամերիկայից, կարդա, որ Հայաստանում դատական իշխանության վրա հարցակում է գործում վարչապետը, այսինքն անկախության մասին դատական իշխանության, սահմանադրականության մասին երկրի կանխատեսելիության մասին խոս չկա, նա փող կբերի կդնի, նա փող կբերի կդնի մի երկիր, որտեղ մարդիկ իրենց վաղվա օրը չգիտեն, ուր մնաց այդ բիզնեսմենը իրա փողի վաղվա օրը իմանա, իհարկե չի բերելու, ինչքան ուզում է թվեր հիմա հրամցնեն հասարակությանը, ու ինձ գիտեք ինչ է դուր գալիս, ինչքան իրենք շատ են սուտ խոսում, այնքան ամեն ինչ նորմալ է գնում որպես քաղաքականություն, որտեղ մեր իշխանության թուլություններից մեկը նա էր, որ օֆիցիալ պաշտոնական կարծիքները, թվերը, քաղաքականությունը մարդկանց բուն կենցաղի վրա քիչ էր երևում, հա, իհարկե կար տնտեսական աճ, եթե չկար, եթե սուտ էր, բայց ես պահել վիճակագրության ամբողջ ծառայությունը, նույնը ինչ որ մեր օրոք էր, եւ այլն,
Բայց ինչքան իրենք շատ են ասում, որ ամեն ինչ լավ է, այնքան ես տեսնում եմ, իսկ ես գրեթե ամեն օր շփվում եմ տասնյակ քաղաքացիներ, տասնյակ, որոնց կյանքում ոչինչ դեպի լավը չի փոխվել։ Եզրափակելով զրույցը, կարճ վարչապետն ասաց, որ այն դատավորները, ովքեր որ չեն կարողանում հարմարվել նոր կանոններին, կամ պետք է հեռացվեն, կամ իրենք պետք է հեռանան։ Նրա վերջին կոչից հետո ոչ մի դատավոր համենայն դեպս ինձ ոչ հայտնի հրաժարականի դիմում 1-2, այո, բայց համատարած եթե սпасելի էր, ինչպես իրենք են ասում, կորումպացվածը եւ այլն, պետք է որ շատ դատավորներ կամ հրաժարական տային կամ հեռացվեին։ Ես կուզեի ձեր տեսակետը լսել։ Լուսավոր Հայաստան կուսակցություն խմբակցության ներկայացուցիչներից մեկը մեզ մոտ տաղավորը ասել էր, որ դա նաև պայմանավորված է նրանով, որ դատական ամբողջ համակարգը կարծես միանում է հակահեղափոխականներին եւ փորձում սատարել Ռոբերտ Քոչարյանին։ Հարցս երկու։ Լուսավոր Հայաստան խմբակցության Արման Բաբաջանյանն էր այդ մասին ասել, դատարանները միացան հակահեղափոխականներին եւ սատարում են Քոչարյանին։ Լուսավորն էլ հեղափոխականներն էին, հա՞։ Երևի լավ չեն հիշում իրենց 1 տարվա առաջվա պատմությունը։ Այդուհանդերձ եւ տպավորություն ունեք, որ արդյոք հենց դատական համակարգը փորձեց հրաժարականներ չտալով կամ դատավորները չտալով պատերազմ հայտարարել կամ, այսպես ասած, դեմ հանդիման դուրս գալ օրենսդիր գործադիր իշխանություններին, եւ նշվում է, որ դա հիմնականում ավելի շատ մարտի 1-ի գործի ընթացքն է այդպես ցույց տալիս։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը սա ասել է, ուզում եմ նորից կրկնեմ։ Իրանով արեց կառավարությունը, գործադիր իշխանությունը։ Ազգային ժողովը պաշարելով հակաօրինական հակասահմանադրական գործողություններ անելով անցյալ տարի հոկտեմբերին իրանով արեց ազգային ժողովը, փորձում է իրանով անել մամուլը, տեսնում հիշում եք այդ հարցակումները մամուլի վրա, եւ հիմա փորձում է իրանով անել դատական իշխանությունը։ Նա չի հասկանում, որ կամ չի ուզում հասկանալ, որ երկրում պետք է գործային իշխանության տարբեր ճյուղեր, որ այդ ճյուղերը պետք է իրար հակակշռեն եւ պետք է լիազորությունների տարանջատումը հստակ լինի։ Ուրիշ խնդիր է, որ մենք փաստորեն նախագահ չունենք երկրում, որը համանadrության պետք է լիներ այդ համանadrության երաշխավորը, եւ այս օրերին տար ոչ թե կներեք ռուսի ասած նաշիշ նաքյաբաբ կարծիք, այլ կոնկրետ գնահատականը տալ։ Բայց նախագահին դուք եք նշանակել։ Ես ընդունում եմ, ես եթերում ասել եմ, որ չեմ ներում ինձ մի քանի քվիարկություն, մեկը որ իրեն եմ ընտրել։ Չեմ, ես քաղաքական կեց, քաղաքական ազնվություն ու կեցված իրավունք ունեմ ականկալելու երկրի նախագահից, որի հայտարարությունը գոնը պետք է չզիջեր ԱՄՆ դեսպանատան հայտարարության, այսպես ասեմ։ Հիմա կանգ բուն հարցի։ Լուսավորի մեր գործընկերները չգիտեմ ինչեր են խոսում, բայց իրենց ինձանից ավելի լավ իրենց անցյալը հիշեցնում են իմ քայլականները։ Այսինքն, եթե իրանք մտնում են այդ նիկոլական կյանքի մատրիցայի մեջ հեղափոխություն, ակա հեղափոխություն, ապա իրենք ոչ ստեղ կան, ոչ ստեղ կան, իրանցը երրորդ ուղինը, ինչպես ասում էին։ Իրականում հակահեղափոխություն հասկացում չկա։ Դա միֆ է, որը հորինել է Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները, եւ որը ցավում են, որ կիսում են նաեւ այսպես կոչված անդիմադիր որոշ խմբակցություններ, այսպես կոչված, որոնք իրենք հեղափոխության հետ ոչ մի կապ չունեն եւ ֆունկցիոնալ առումով եւ արածի առումով չունեն, եւ հիմա փորձել ովոր խորհրդանից դուրս է բոբոյա, ովոր խորհրդանի ներսում է կառավարելի է, հա, այս խաղը խաղալ առնվազն ծիծաղելի է, առնվազն ծիծաղելի։ Ինձ թվում է մեր գործընկերները պետք է շարունակեն, ասենք լավ բան այն նախաձեռնել, պետք է ասել, լավին էլ լավ պետք է ասել, հա։ Լուսավոր Հայաստանը նախաձեռնել էր արտահերթ միստ, ու այդ նիստի նախաձեռնությանը միացել է նաև Բարգավաճ Հայաստանը, ու նիստը տապալվեց։ Չէ, կայանալու է։ Երբ է կայանալու։ Երեկվա լրահոսով։ Վաղը պետք է կայանա նիստը։ Արդեն հաստատել են, իրենք են հաստատել։ Ո՞վ է հաստատել։ Ազգային ժողովի ասել են, որ սկզբում կար տեխնիկական թերություն, հետո ազգային ժողովի հաստատել է, որ լինել է արտահերթ նիստ։ Ազգային, ես ասում եմ, այն ինչ որ գրված է իրավական դաշտում։ Ազգային ժողովի խորհրդի որոշումը երեք հրապարակվել է, որ այդ նիստը չի լինել։ Հիմա եթե սկսել են նոր գործընթաց նիստ հրավիրելու, շատ լավ է։ Եվ այդ նիստից դուրս մի հատ լսումներ թողարավիրեն, որ այսպես ասած երեք քաղաքական ուժերից զատ, նաև արտախորհրդանական ուժերը, քաղաքացիական հասարակության ինստիտուտները, հանրային հասարակական գործիչները գան ու ասեն, «Էս ինչ է կանում մեր երկրի հետ»։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, զրուցակիցս ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն էր, կհանդիպենք։